Քաղաքացիական կացության ակտի գրառման հիման վրա անձի դիմումի համաձայն քաղաքացիական կացության ակտերի գրանցման մարմինը տրամադրում է ակտի պետական գրանցման վկայականի կրկնօրինակ։ Կրկնօրինակը տրամադրվում է դիմելուց հետո 1 օրվա ընթացքում, եթե օրենքով այլ բան սահմանված չէ, իսկ կրկնօրինակը տրամադրելու համար գանձվում է պետական տուրք 3000 դրամի չափով։ Քաղաքացիական կացության ակտի պետական գրանցման վկայականի կրկնօրինակը տրվում է Ա. Այն անձին, որի վերաբերյալ կատարվել է տվյալ քաղաքացիական կացության ակտի գրառումը, Բ. Մահացածի ազգականին կամ շահագրգիռ անձին մահվան ակտի գրառման վերաբերյալ, Գ. Ծնողներին, օրինական ներկայացուցիչներին կամ խնամակալության և հոգաբարձության մարմնի ներկայացուցչին, եթե անձը, որի վերաբերյալ կատարվել է քաղաքացիական կացության ակտի գրառումը, վկայականի կրկնօրինակի տրման օրը անգործունակ է, Դ. Այլ անձի, եթե նա քաղաքացիական կացության ակտի պետական գրանցման վկայականի կրկնօրինակ ստանալու իրավունք ունեցող անձի կողմից ներկայացնում է սահմանված կարգով տրված լիազորագիր։ Քաղաքացիական կացության ակտի պետական գրանցման վկայականների կրկնօրինակներ չեն տրամադրվում դադարած ամուսնության և մահացածի վերաբերյալ բացառությամբ մահվան գրանցման, ինչպես նաև անբավեր ճանաչված քաղաքացիական կացության ակտային գրանցումներից։ Շահագրգիռ անձանց դիմումով քաղաքացիական կացության ակտերի գրանցման մարմինը տրամադրում է փաստաթուղթ, որով հաստատվում է քաղաքացիական կացության ակտերի գրանցումը։ Կրկնօրինակ չի տրվում Ա. Երեխայի ծննդյան վկայականի այն ծնողներին, որոնք այդ երեխայի նկատմամբ զրկված են ծնողական իրավունքներից կամ սահմանափակված են նրանց ծնողական իրավունքները, Բ. Ամուսնության վկայականի այն անձանց, որոնց ամուսնությունը դադարել է կամ անվավեր է ճանաչվել։ Վերահիշալ անձանց դիմումով նրանց տրվում է երեխայի ծնունդը կամ ամուսնության պետական գրանցումը հաստատող փաստաթուղթ։